դուպլիկացիոն, ողջույններ, ինձ շատ սիրելի տաղանդավոր փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, դե գիտեք, ձեզ է ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ, Քերի Մուլտիկնիկը, Քերի Մայլը։ Ձեր սիրված բոլոր մուլտիպլիկացիոն հերոսներն են ողջունում, և իհարկե մեր և ձեր լավագույն բարեկամ Աբաչ ընկերությունը իր քաղցր ձողիկներով, թխվածքաբլիթներով, արևածաղկի սերմերով, չիպսերով, կրեկերներով հանդերձ։ Ասեմ նաև, որ Աբաչին այս շաբաթվա համար իր համեղ հավաքածուն է պատրաստել ձեզ համար, սիրելի փոքրիկներ, որպեսզի դուք մասնակցեք այս շաբաթվա մրցույթին, նկարեք այն հերոսները, որ սովորեցնում է Քերի Մուլտիկնիկը, և ուղարկեք Քերի Մուլտիկնիկին։ Այս մրցույթը վերաբերում է 3-6 տարեկան փոքրիկ նկարիչներին։ Նրանք կարող են մասնակցել, նկարները ուղարկել, առաջադրանքները նույնպես, և ստանալ Քերի Մուլտիկնիկի և Ապաչի կողմից այսպիսի համեղ հավաքածուներ։ Դեռ ողջունի խոսքը չեմ ավարտել, քանի որ դու գիտեք, նաև ձեզ ողջունում է այս տեսակցիկի եթերում գտնվող մեր ժամապահ Քերին, ով մեզ երկար ժամանակ կտա, որպեսզի նկարենք մեր այսօրվա հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպարներին։ Տեսեք, բազմաթիվ փոքրիկներ, մեր նամակների սենյակից ես նամակներ եմ ընտրում, այնտեղ փոքրիկների առաջադրանք եմ կատարում։ Եթե հիշում եք, մեծերի համար մենք սքեչբուքների համար, ձեր սքեչբուքների համար, սոցիալական կայքերի համար նկարեցինք տարբեր սքեչբուքյան մուլտիպլիկացիոն հերոսներ։ Այսօր էլ և ընդհանրապես այս շաբաթ մենք էլի կնվիրենք այս հերոսները սքեչբուքներին։ Նկարել ենք մուլտիպլիկացիոն հերոսներ, որպեսզի դուք ձեզ սքեչբուքներում նկարեք, պահեք և հպարտանաք, թե ինչ լավ եք նկարում։ Ինչ ենք նկարելու սիրելի փոքրիկներ, մինչև դուք ձեր գունավոր մատիտները, սպիտակ թղթիկները, ռետինե ջնջոցը պատրաստ պահեք, ասեմ, ինչ վերնագրով սքեչբուքյան հերոսներ ենք նկարելու։ Նկարելու ենք գրկախառնված շլդիկն ու կատուն, պիսիկը։ Ամենակարևորը, ես ձեզ շատ դյուրին ձևով եմ սովորեցնելու նկարել մեր այս երկու հերոսներին գրկախառնված։ Վերցնում ենք սև կախարդական մատիտը, սիրելի փոքրիկներ, միշտ ռետինե ջնջոց պահեք։ Ես ճիշտ է վարպետ մատիտով եմ նկարում, ինձ մոտ ռետինե ջնջոցը չի աշխատի, բայց դուք սովորական մատիտով աշխատեք, որպեսզի սխալվելուց ռետինե ջնջոցով մաքրեք և նկարեք այնպես, ինչպես Քերի Մուլտիկնիկը։ Թղթիկը համարյա հավասար կես ենք անելու, այսպես, վերևից ուղիղ գծիկ ենք իջնելու ներքև, հետո, չգիտեմ, դուք փոքրիկներ եք, բայց դոլարի նշանը գիտեք ինչպես է լինում։ Այդպիսի մի պատկեր ենք նկարելու, ուշադրություն։ Նկարեցիք, գծիկի ուղությամբ նորից մեկ գծիկ ենք ներքև տանում, էլի այդ նշանից նկարում ենք սիրելի փոքրիկ բարեկամներ, այսպես, ուշադրություն, անգլերեն էս տառն է համարյա թե, տեսակ, հիմա տեսեք, այս կալորիկները այսպես կոլ գծիկով առանձնացնելու եմ, օպ, օպ, և օպ, այստեղ 3 գծիկ, 1, 2, 3, 1, 2, 3, և այսպես շարունակ, 1, 2, 3, 1, 2, 3, հիմա կասեք Քերի Մուլտիկնիկը այսինչ է անում։ Տեսեք, իմ լավ բարեկամներ, եթե մենք գծիկը մի քիչ երկարացնենք, բայց պետք չէ, այս գծիկի վերևի մասից, վերջույթից, 3 թվանշանը գիտեք չէ ինչպես է գրվում, համարյա թե այսպես, տեսեք, այսպես ու այսպես, հայելու նման 3 ենք նկարում ձախակողմյան հատվածում, կլորիկ, մեծ կլորիկ, տեսեք իմ փոքրիկ բարեկամներ, եթե էստեղ ես քիթիկ նկարեմ, երանկյունի, դունչիկ աչ և ձախ, սև կլորիկ սքեչբուքյան աչքեր, իհարկե փայլիկով կնկարենք այսպես, 1, ներկում եմ սևով, ձախակողմի հատվածու, թողնում եմ սպիտակ փայլիկ, ու նկարենք էստեղ ականջներ, ասենք թե, ինչպիսի, լավ, շլդիկի ականջները կնկարենք, 1, 2, խորություն կտանք, ըհը, շլդիկի ականջներին, շատ լավ է, էստեղ պոչիկը, օպ, իսկ այս մասում կնկարենք պիսիկի ականջները, երանկյունի, 1, 2, ականջին խորություն կտանք էսպես, այ, հիմա կնկարենք պիսիկի քիթիկը, ահ, շլդիկին եկեք դիմային 2 ատամներ տանք, որպեսի պիսիկից տարբերվի, էստեղ աչքերը կնկարենք սև, էլի փայլիկ թողնելով, այս անգամ աչակողմի հատվածում,
Ստացվում է, չէ՞, շատ լավ է, այստեղ քիթիկը, թեքությամբ, դունչիկը, մեկ, երկու, բեխիկները, և պոչիկը, շատ լավ է, բաչը, գծիկներ, որպեսի ներքևի հատվածու, այլ գույնով ներքենք, այ, եկեք տեսեք ինչ ենք անելու, սիրելի փոքրիկ բարեկամներ, այ տերին կլորիկներ եմ անելու, քանի որ տարբեր գույներով չենք ներքի, մի քանի գույն կօգտագործենք, վարդագույն կամ կարմիր, փիսիկի համար երևի թե նարնջագույն կանենք, այստեղ մեջքի կողմը այսպիսի կիսակլորիկներ կանենք, պոչիկի վրա նույնպես, մեկ, երկու, երեք, չորս, եկեք նույն ձևով ավելի կլորիկներով, այստեղ ուրեմն այտերը կնկարենք մեր շելդիկի, սիրելի փոքրիկներ, որպեսզի գունեղ լինի, այստեղ այդ կլորիկներ կանենք շելդիկի համար, հիմա ներկելու ենք, շատ գույներով չենք ներկելու, երևի թե սպիտակ կլինենք, Քերը ինչպես է, քեզ դուր է գալիս, քերին ասում ինչ շատ է դուր գալիս, եկեք, խրտխրտացնեք, դար մեր շատ սիրելի լավագույն բարեկամ ապաչի ձողիկներից որ է, մեկը կախարդական ուր ստանանք և սկսենք ներկել, տեսեք, վերցնում եմ վարդագույն, մենք կարող ենք հասսև մատիտով ընգծել մեր նկարածը, այսպես, ուշադրություն, ոսենք այ այսպես, որպիսի ձեր սկեջբուկյան հերոսը ավելի լավ երևա, եթե ինչ-որ մի բան այն չէ ստացում, սիրելի փոքրիկներ, դուք ունեք ռետինե ջնջոց, կարող եք այն մաքրել ձեր ծուր նկարված պատկերը և նկարել այնպես ինչպես հաղարկն է, հիմա ես ընդգծում եմ, որպիսի ձեր հերոս ավել լավ երևա, դուք էլ այդպես կարող եք անել, մնաց գլուխը և ականջը, եսպես, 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 շատ լավ է, ինձ դուր է գալիս, կարող ենք բարեգծիքով այսպես առազնացնել, վերջ, տեսեք ինչ դյուրին է, ամենաչը նկարող փոքրիկը այս պահին կարող է այս հերոսներին գրկխառնված նկարել, սկեջբուկյան հերոսներ, հիմա նորից վարդագույնը վերցնում ենք, ուր է, ահայն, այ հիմա ականջը ամբողջությամբ ներկում ենք, ականջի խորքը, այսպես, քիթիկը վարդագույն կներկենք, այտերը, այսպես, ուղակի չենք ներկի, դիմային ատամները կնդգծենք այսպես, որպիսի սպիտակ ատամները լավ երևա, թաթիկները մեր նապաստակի վարդագույն ենք ներկելու, շատ լավ է, կլորիկները չենք մորանա ներկել, Քերի, մեզ 4 ռոպեր, 5 ռոպեր մնացել, թե 5 ռոպե անցել է, ինչքան է մնացել, 3, աղթեն անցավ, հիմա սիրելի փոքրիկներ, այտերը էլի կարմիր կանենք մեր պիսիկի, վարդագույն կամ, հետո բաց կապույտ մատիտով կամ այլ գույնով, շականակը գույն, կներկենք պիսիկին, այսպես, ականջներն ենք ներկում հիմա, քիթիկը, թաթիկները թույլ երանգով, կարող եք նաև նարնջագույն ներկել, կիսակլորիկները, իպրև մարմնի վրա խալիկներ, պոչիկի վրա կանենք, դուք հաղորդումից հետո ժամանակ ունեք սիրելի փոքրիկ բարեկամներ, կարող եք ամբողջությամբ ներկել, հիմա բաց կապույտ մատիտն եմ վերցնելու այ գծիկից, փոքրիկ գծիկները երևում են, վերև բաց կապույտ ենք ներկելու, որպեսի սպիտակ, նա սպիտակ և խալիկներով նապաստակն ու պիսիկը ավելի լավ երևան,
Ua, ki spitak të këti këtë në shumë ink. Ces keç bukian në kare, si li po klik bare kam nërkar, ces te aten avartum ink. Իս գծիկիս ներքև արդեն կանաչքու ներքենք իմ լավ բարեկամներ, այսպես։ Դեսեք սպիտակ շլդիկն ու սպիտակ պիսիկը, իրենց խալիքներով արդեն պատրաստ են։ Վերջ ավարտեցինք իմ փոքրիկ բարեկամներ, ահա և մեր գրկախառնված սքեչբուքյան մուլտիպլիկացիոն հերոսները պատրաստ են։ Հեշտ ստացվեց, չէ՞։ Հիմա պետք է իմ փոքրիկ բարեկամներ, հիշեցնեմ մեր հասցեն, որպեսզի ձեր նկարած սքեչբուքյան այս շաբաթվա 4 նկարները նկարեք և ուղարկեք քեռի մուլտիկնիկին։ Մեր ապաչինները կորոշեն, թե 10 լավագույն փոքրիկ նկարիչները ովքեր են, նրանց գրավիրենք մեր տաղավար, կնկարանվեն մուլտիկնիկ հաղորդման տաղավարում և կստանան անպայման այս հավաքածուներից համեղ։ Պատրաստ եք, դե հիշեցնեմ մեր անփոփոխ հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն մուլտիկնիկ հաղորդմանը։ Սիրելի ծնողներ, ձեր փոքրիկների համար անպայման բաժանորդագրվեք մուլտիկնիկ յութուբյան էջին, այնտեղ լիքը հաղորդումներ կա, որ հեռուստաեթերով երբևիցե չենք ցուցադրել։ Այսքանը այսօրվա համար։ Ժամապահ քեռին մեր նոր մուլտիպլիկացիոն հերոսները, գրկախառնված շլդիկն ու պիսիկը, մուլտ աշխարի բոլոր հերոսները, քեռի մուլտիկնիկը, իհարկե մեր ապաչի ընկերությունը իր քաղցր ձողիկներով, թխվածքա բլիթներով, նվերներով հանդերձ ձեզ հրաժեշտ են տալիս, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, կնկարենք ևս 1 սքեչբուքյան հերոս, պատրաստ եք, դե դա արդեն հաջորդ հաղորդմանը, իսկ հիմա Աստված ձեզ պահապան, այլ բույլդը։ Bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa.